Stycuje. Marka, stycuje. Stycać. Սա դուրս ես գալի մենակով անցանոտ քաղաքվոն, սկարաս հերախոսը մորանաս Արամի մոտ։ Տեսնես Արամը ոնց է, հաստատ անհանգստանում է իմա իմ համար։ Եվ այսպես ես ունեմ հարց, ուր է Արամը։ Մեր Արամիկին եմ ուզում գտեմ, Արամ եմ պետրին։ Իմա չու Պոլշտխասը։ Պոլշտխասը։ Պոլշտխասը, Արամ եմ պետրին։ Պոլշտխասը։ Պոշտ խասը, ալացոց են ստունը։ Բայց ոչ ինչ, պոնչության, ոչ ինչ։ Դանքշն։ Գիտեք, Արամը նենց ընկերա, որ անհանգստությունից հաստատ ամբողջ օրը տեղը չի գտել։ Ալացոցա։ Արամ ջան։ Ալացոցա ջան, ինձ մի հատ կաթով կոֆե կտաս։ Մի հատ էլ մոխրամ, էլի։ Հա, հեսա։ Մերսի, ցավ։ Hello, je suis une musique, j'ai un plat de ferme musique, j'ai un musique plat de ferme. Et en Deutschland, je produis des téléphones hip-hop et musique. Et je vais à les médias, BBC, CNN, à les bounce com, mit uns sprechen, oder Programme machen. Chant. Und im Fernseher kommen, wir wollen, dass alle Leute wissen. Can you sing? Yeah, I think, yeah. Yeah? Let's go. Let's go. Alleluia, alleluia. Hola, Chocha. Hola. Te calora cigarra, ni? No, I'm going to go. Calora is Hey, Sara. Yergi, eh? Viso toco se pela, na Yesu. Ասմ ես ոնց գնամ պոշտ խասը, ես կեզի բերվում կալբաս, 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 հայկական կալբաս, դու պոշտ խասը, ես կալբաս, կեկար Հայաստան լահամաջով եմ սարկել տալու, լահամաջով, հե, հա, կարիկա, Քաղաքում մի քիչ հաց հատում եմ։ Բայց ընդհանրապես չէ վախեցա։ Ալեծը մասաժ կարում ես անես։ Իրականում գարիկը շատ-շատ ուշացավ։ Հայանի մինչ հանում է, տղեն ես չեմ հասկանում։ Ալացա գարիկը չի եկելը։ Չի Արամ ջան, բայց դու խնի։ Չէ, միչև գարիկը չգա չեմ խնի ես։
От усталые игрушки книжки спят. Одеяло и подушки ждут ребят. Շիրվան միլիոնն արդեն ու ես այդ փոքր քաղաքում չեմ կարող ասել գտնեմ այդ Պոլշտրասը էր ինչ էր լավ է գոնե մի հատ մեքենա գտա Hello can you get me to Polshtrasse Polshtrasse Pol yeah Polshtrasse for 10 euros I speak in only English. I don't speak German. Okay, thank you. Thank you. I need to get to Poststrasse. My friend is there. Ինձ թվաց էս մեքենան ես կտանի մերտում. Հանգանիկ ջան, դուք եք? Հանգանիկ ջան, Արամն է, ինձ Գոհարն է տվել ձեր համարը. Քաշիկը կանգնի։ Բարև ձեզ։ Մերսի։ Արա Եղար ջան։ Արա Եղար ջան։ Ես եմ։ Շատ հաճելի է։ Ես ընտեղն եմ, որտեղ հայերը հանդիպում են իրար, սովորաբար։ Չէ, մենք ուրիշ տեղեր են հանդիպում, բայց հիմնականում քանի տարի է արդեն ամեն։ 45 տարիակը այս վերջերս նշեցի։ Ես եք քաշած։ Այնալ։ What's up? Այդ մայց, կոմոս, ու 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 ու